Երբեք չէի խոսի այս մասին, բայց երբ լսում եմ հասցեական մեղադրանքներ Արցախի հետ կապված, ուզում եմ հարցնել. Ով պետք է պահի այն մարդու տունը, ով դեղնա կանաչավուն վերնաշապի կհակած թափառում է Երևանի փողոցներում, իսկ պատերազմի օրերին կլկլացնում էր Երևանյան փաբերում. Հետ գրություն, անցած գնացած օրերից. Հայաստանում բնակություն հաստատած արցախցիների մեծ մասն իրեն զգացել է օրենքից դուրս և ինքն իրեն հրճակել էր արտոնյալ։ Երբևիցե չէի կարծի, որ տարիներ առաջ առիթ կունենամ դեմ առ դեմ հանդիպել իրեն այդպիսին համարող Ղարաբաղցու։ Երբ հարցրեցի, Արցախից ես, ասեց չէ, Ղարաբաղից եմ։ Ով իր անվայել պահվածքի շնորհիվ, գլուխը կախ, ոչխարին բնորոշ խոնարհությամբ, լսեց իմ վիրավորանքները և չարձագանքեց։ Մի տեսակ անհարմար էի զգում, անպատասխան կռիվների սիրահար չեմ։ Խնդրեց իրեն ներել և ճողոպրեց։ Հետո մի միջավայրում չարախոսել էր և կարծել էր ինքը տղա է և կմարսի։ Ինձ ճանաչող մարդիկ գիտեն, ես սարսափելի անհանդուրժող մարդ եմ։ Իմ կյանքից իսպար բացակայում են անարդարությունն ու անբարոյականությունը։ Հիշում եմ և լավը, և վատը, ոչինչ չեմ մոռանում։ Երեք Իսակովի պողոտայում մի ավտոմեքենա իրեն ծիտ էր զգում, ստեղծելով վթարային իրավիճակներ։ Վազանցեցի և տեսնելով, որ երիտասարդ տղա է ավտոմեքենան վարում, հորդորեցի առաջանալ և մոտակա բենզալցակայանի մոտ կանգնել։ Ու ինչ մեծ բախտավորություն, նրա կողքին նստած էր ինձ ծանոթ Ղարաբաղցին։ Ավտոմեքենայի վարորդը դեմքը ծամածրելով ասաց, խնդիր չկա, կկանգնեմ, և մի քանի վայրկյան անց ավտոմեքենայով հավասարվեց ինձ և ասաց, բրատ, բայց խի պտի կանգնեմ։ Ըստ երևույթին Ղարաբաղցին ասել էր, կրակի մեջ ենք, արի թռնենք։ Երիտասարդին հորդորեցի, որ պետք չէ թռնել, որովհետև միևնույն է, ես կպարզեմ ինքն ով է և ով է իր հովանավորը, որն իրեն վստահեցրել է, թե կարող է նման ձևով ավտոմեքենան վարել և տխուր հետևանքներ կլինեն։ Երիտասարդը կանգնեցրեց ավտոմեքենան, երբ մոտեցավ ինձ դողում էր։ Շատ հարգալից բարևեց, ասաց, որ երաժիշտ է, հարգարժան մարդու զավակ։ Ես ընդամենը նրան ասացի, եթե կողքիդ նստած անբարոյականն է ինձ տեսնելով քեզ հորդորել նման ձևով վարել ավտոմեքենան, ուրեմն դու փորձանքի մեջ ես։ Ամբողջ այդ ընթացքում իրեն հերոս հրճակած Ղարաբաղցին լսում էր իմ սարսափելի վիրավորանքները և չէր արձագանքում, դարձել էր կույր և համր փիսիկ։ Անպատասխան մնացին իմ խոսքերը, նա անգամ չիչավ ավտոմեքենայից, երիտասարդին թողնելով միայնակ։ Երիտասարդին հորդորեցի ճիշտ ընկերներ ընտրել։ Վստահ եմ, որ եթե երիտասարդին հարվածեի կամ ծեծեի, նա ավտոմեքենայից իջնելու և փախչելու էր, թողնելով նրան անպաշտպան։ Քիչ ներքևում եռաբլուրն է, որտեղ ամփոփված են մեր հերոս զավակների և եղբայրների աճյունները։ Երեք երեկոյան մամուլում տեսա Արցախից հեռացող տղամարդկանց բազմությունը։ Պարզեցի, որ Ղարաբաղցի երկիչը բացարձակ չի վիրավորվել իմ խոսքերից, ավելին նա շաունակել է կլկլացնել Երևանի փաբերից մեկում։ Իսկ դե մենք ինչ, այդպիսինների աչքերում մենք բոլորս դավաճաններ ենք, որովհետև չենք պաշտպանում իրենց տունը, հորն ու մորը։ Մեր բոլորի սրտում եռաբլուրն է, իսկ իրենց մտքում և սրտում հայաստանյան հաճույքները։ Գրում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ գեներալ-մայոր Արմեն Դանիելյանը։